Բարև ձեզ, սա ADTV հարցազրույցն է, ես զրուցելու եմ իրավագիտության դոկտոր Գոռ Հովհաննիսյանի հետ, բարև ձեզ, պարոն Հովհաննիսյան։ Բարև ձեզ։ Դուք այդտեղ Գերմանիայում եք, իսկ մենք այստեղ Հայաստանում նախորդին նշեցինք Սահմանադրության 25-ամյակը։ 25 տարի առաջ ընդունվեց Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը, Հայաստանի անկախության մասին հռչակագրի հիման վրա, եւ երևի թե առաջին անգամ մենք այն նշեցինք արտակարգ դրության պայմաններում եւ Սահմանադրության եւ Սահմանադրական դատարանի շուրջ հանրային քաղաքական մի մեծ դիսկուրսի պայմաններում։ Որպես նախաբան, մի փոքր խոսենք այն մասին, թե ինչ բան է Սահմանադրությունը, չզարմանաք հարցիցս, ինչ բան է Սահմանադրությունը, ինչու է այն անհրաժեշտ, ինչ կարևորություն ունի եւ արդյոք իրականում մեզանում այն ունի այն կարևորությունը, որ պիտի ունենար։ Սահմանադրությունը յուրաքանչյուր պետության սահմանադրական կարգն է, այն ստեղծվում է սահմանադիր իշխանության կողմից, որը որպես կանոն ժողովուրդն է եւ դնում է պետության հիմքերը։ Սահմանադրությունը կարգավորում է երկու խումբ կարևորագույն հարցեր եւ կախված այդ հարցերից մենք պայմանականորեն Սահմանադրությունը բաժանում ենք երկու մասի՝ պետության կազմակերպման իրավունք եւ հիմնական իրավունքներ։ Պետության կազմակերպման իրավունքը Սահմանադրության այն դրույթներն են, որոնք սահմանում են կոնկրետ պետության գործունեության հիմնական ֆունդամենտալ սկզբունքները, այսինքն ինչ սկզբունքների հիման վրա է գործելու։ Բացի դրանից, պետության կազմակերպման իրավունքի մասն են կազմում այն դրույթները, որոնք սահմանում են բարձրագույն պետական մարմինների համակարգը, նրանց լիազորությունները, համակարգման կարգը ու նաև նրանց փոխհարաբերությունները, գործընթացը, ենթադրական ակտերի ընդունման նախապայմանները եւ այլն։ Լավ, Եվ համեցեք։ Սահմանադրության երկրորդ կարևորագույն մասը հիմնական իրավունքներն են, որոնք որպես կանոն ինքնապաշտպանության իրավունքներ են ընդդեմ պետության միջամտությունների, այսինքն պաշտպանության պետությունից, ու միաժամանակ պետության վրա պարտականություն դնում պաշտպանելու երրորդ անձանց կամ օտար պետությունների ձգություններից տարերային առիթների ժամանակ եւ նմանատիպ այլ իրավիճակներում։ Ու փաստորեն Սահմանադրությունը պետության ֆունդամենտն է, ֆունդամենտալ նորմ է եւ ունի ացարձակ գործողության առաջնություն բոլոր մյուս իրավական նորմերի նկատմամբ։ Ցանկացած նորմ պետք է մեկնաբանվի ու կիրառվի Սահմանադրության իմաստով։ Սահմանադրությունը միաժամանակ դնում է այն սահմանները, ներսում պետք է գործի պետական իշխանությունն ու քաղաքականությունը։ Հետևաբար, օրինակ, շատ սխալ է պնդել, թե քաղաքականությանը հակասվում է այս Սահմանադրությունը, հետևաբար պետք է փոխել։ Հակառակը, քաղաքականությունը թույլատրելի է միայն այնքանով, որքանով այն տեղավորվում է Սահմանադրության շրջանակում։ Նույնը վերաբերում է ամբողջ պետական իշխանությանը, թե օրենսդիր, թե գործադիր եւ թե դատական, դրանք բոլորը պետք է գործեն Սահմանադրության սահմանների ներսում։ Լավ, դրանք Եվ այստեղից արդեն ակնհայտ է Սահմանադրության չափազանց կարևորությունը յուրաքանչյուր պետության կյանքում։ Շատ լավ։ 95 թվականին ընդունված մեր 25 տարեկան Սահմանադրությունը փոփոխվել է 2005 թվականին, 2015 թվականին, 2020 թվականին, մի հատ էլ փոխվելու է 2021 թվականին։ Ձեր կարծիքով մի փոքր շատ չեն այս փոփոխությունները, այսինքն ինչ է ստացվում, ամեն անգամ հասկանում ենք, որ առանցքային խնդիրներ ենք թողել չկարգավորված, թե այլ դրդապատճառներ կային։ Ես կարծում եմ, որ իրոք շատ է ու պատճառները բազմազան կարող են լինել, ես կարող եմ ընդամենը ենթադրություններ անել ու իմ կարծիքով իրական լուրջ պատճառը Սահմանադրության մասին սխալ պատկերացումն է ու սահմանադրական նորմերի սխալ ընկալումը, դրանց իմաստի ու բովանդակության սխալ ընկալումը։ Մենք ճիշտ չենք հասկանում Սահմանադրությունը, կարողանում
մեկնաբանել ու ճիշտ կիրառել դրա նորմերը։ Եթե սահմանադրությունը ճիշտ կիրառվեր, ճիշտ մեկնաբանվեր, այն բոլոր խնդիրները, որոնք իբր կային ու պիտի լուծվեին սահմանադրական փոփոխությունների միջոցով, կարելի է լուծել դրա նորմերը ճիշտ մեկնաբանելու արդյունքում։ Իհարկե, հնարավոր են նաև նորմեր, որոնք այնքան պարզ ու հստակ են, որ առիմաստի սահմանից դուրս կգա ցանկացած այլ մեկնաբանություն եւ դրանք փոխելու անհրաժեշտություն իսկապես կարող է լինել, բայց որպես կանոն ամեն անգամ սահմանադրությունը փոխել ու այն ինչ հաստորեն մենք տեսել ենք ու փոխվել է, այդքան էլ անհրաժեշտ չի եղել։ Ես 2013-2014 թվականներին էլ, երբ որ պիտի փոխվեր սահմանադրությունը 2015 թվականին, անընդհատ պնդում էի, որ փոփոխության կարիք ամենևին չկա, որովհետև կյանքում, հայ հասարակության կյանքում բոլոր խնդիրների պատճառը ոչ թե այդ 2005 թվականի սահմանադրությունն է, այլ որ այդ սահմանադրությունը ճիշտ չի մեկնաբանվում ու ճիշտ չի կիրառվում, ու իմ գործընկերների հետ վիճում էի նաև այն հարցում, որ փոփոխությունից հետո կյանքը չի լավանալու այդ երկրում, ու փորձը ցույց տվեց, որ իրոք այդպես էլ եղավ, սահմանադրությունը փոփոխվեց 2015 թվականին, դրանից հետո մինչև 2018 թվականը, փաստորեն 3 տարի իշխանության էր քաղաքական ուժ, կյանքը ընդհանրապես չէր փոխվել, դրանից հետո իշխանության եկավ մեկ այլ քաղաքական ուժ, եւս 2 տարի արդեն կյանքը էլի չի փոխվում այդ երկրում դեպի լավը։ Եվ սա փաստորեն հստակ ցույց է տալիս, որ խնդրեմը սահմանադրության տեքստում չէ, այլ թե մենք ինչպես Շատ լավ, տեսեք, ես մի բան անդադ ուզում եի մինչև նախադասությունը ավարտեիք։ Եթե մենք գործ ունենք սահմանադրական նորմերի ոչ ճիշտ ընկալման, մեկնաբանության եւ կիրառման հետ, այսինքն մեր խնդիրը ոչ թե սահմանադրության հետ է, ոչ թե սահմանադրության տեքստի հետ է, այլ սահմանադրականության։ Այն իմաստով, որ սահմանադրության նորմերը չեն դառնում մեր իրական կյանքը ու մեր իրական կյանքը չի համապատասխանում սահմանադրության պահանջներին, այդ իմաստով ճիշտ եք ասում։ Մեր կյանքը այնպիսին չէ, ինչպիսին սահմանադրությունը նկարագրում է։ Եվ դրա պատճառը իմ կարծիքով սահմանադրությունը ճիշտ չհասկանալը ու ճիշտ չկիրառելն է։ Գուցե ոչ միայն դա, այլ նաև այն, որ մեր հասարակության մեջ լրջագույն կասկածներ կան եւ սահմանադրության, հետո կգանք նաև սահմանադրական դատարանին, սրանց լեգիտիմության հետ։ Ես ամենևին այդ կարծիքին չեմ, որովհետև հասարակությունը սահմանադրությունից շատ քիչ բան է հասկանում։ Սահմանադրությունը այնքան բարդ ու վերին աստիճանի վերացական մասնագիտական տեքստ է, որ այն հասանելի չէ, հասու չէ անգամ ամեն մի իրավաբանի։ Սահմանադրությունը մեկնաբանելն ու ճիշտ մեկնաբանելը շատ բարդ բան է ու դրա համար սահմանադրական դատարանի դատավորները իրավասու սահմանադրության վերջնական պայմանների մեկնաբանման համար ունենան շատ բարձր մասնագիտական որակներ։ Այսինքն ուզում եք ասել, որ սահմանադրին հասու չէ սահմանադրությունը, հա? Եթե նկատի ունեք ժողովուրդը, բնականաբար այդպես է, որովհետև ժողովուրդը յուրաքանչյուր կոնկրետ քաղաքացի երբ գնում է հանրաքվեի ու իր քվեն է տալիս այո կամ ոչինչ չի հասկանում այդ փաստաթղթից։ Հետևաբար սխալ է անպատկերացումը, թե քաղաքացին պիտի հասկանա սահմանադրությունը, նոր որոշի ինքը կողմ է թե դեմ։ Այդ դեպքում ինչպես պիտի դրսևորի իր կամքը եւ այո ասի կամ ոչ ասի, ինչի հիման վրա։ Բարդ հարց եք տալիս, դրա համար օրինակ շատ երկրներում սահմանադրությունները չեն էլ ընդունվում ընդհանրապես հանրաքվեով, հենց այդ պատճառով, որովհետև սովորական մարդիկ դրանից բան չեն հասկանում, դա շատ բարդ փաստաթուղթ է։ Եվ սահմանադրությունները շատ երկրներում ընդունում են հատուկ մասնագիտացված խորհուրդները, մասնագետները մշակում են հատուկ հանձնաժողովում եւ մի սահմանադրական խորհուրդ է ստեղծվում, որն էլ ընդունում է
Սահմանադրությունը ժողովուրդը ոչ մի անմիջական մասնակցություն չի ունենում սահմանադրությունների ընդունմանը։ Դա ճիշտ տարբերակ է։ Ես կարծում եմ այո, որովհետև եթե միևնույն է, մարդը ոչինչ չի հասկանում։ Պատկերացրեք, եթե սահմանադրությունը հասկանալ անգամ 5-6 տարի իրավաբանական կրթություն ստանալուց հետո սովորական քաղաքացուց ինչպես կարելի է ակնկալել, որ ինքը այդ փաստաթղթից բան հասկանա։ Մի քիչ չեք չափազանցնում գույները։ Ես ոչ թե չափազանցնում եմ, ես շատ մեղմ եմ արտահայտվում, որովհետև ես ինքս լինելով սահմանադրական իրավունքի մասնագետ ու վերջին առնվազն 10 տարում ինտենսիվորեն այդ ոլորտում զբաղված լինելով, շատ հաճախ դժվարություններ եմ ունենում հասկանալու սահմանադրության այս կամ այն նորմի բովանդակությունը, ու ստիպված եմ լինում կարդալ հարյուրավոր էջեր մեկնաբանություններ, որպեսզի տեսնեմ, թե օրինակ ժամանակին սահմանադրական դատարանները ինչպես են մեկնաբանել համանման նորմեր օտար երկրներում կամ ճանաչված պրոֆեսորները իրենց մեկնաբանություններում ինչպես են բացատրում այդ նորմի իմաստը։ Հետևաբար, գտնում եմ, դա ոչ թե չափազանցություն է, այլ դա իրականությունն է։ Լավ, հիմա անդրադառնանք սահմանադրական փոփոխություններին եւ սահմանադրական դատարանի շուրջ մեր զարգացումներին։ Դուք վստահ եմ հետևել եք այս ամբողջ գործընթացին, մի պահ կարծես փոքրիկ մասնակից էլ դարձաք սահմանադրական դատարանի դատավորի տեխնացու առաջադրվելով։ Ինչ կասեք այս ամբողջ ընթացքի իրավականության մասին, իրավական գործընթացի մասին։ Հասկանում եմ, շատ տարբեր օղակներից բաղկացած մի շղթա ենք ստացել մենք այստեղ։ Եթե նկատի ունեք սահմանադրական դատարանի դատավորների պաշտոնավարումը դատարեցնելու գործընթացը, հա։ Ընդհանրապես, սկսած սահմանադրական դատարանը փոխելու, դատավորներին փոխելու այդ նախաձեռնությունից, գիտեք, քանի նախաձեռնություն եղավ նախ վաղաժամ նախ նամակը հայտնի, հա, սահմանադրական դատարանի դատավոր ընտրվածի սահմանադրական դատարանի նախագահ հռչակվելը, հետո վաղաժամ թոշակավորելու մասին օրենքը, հետո հանրաքվեի տնելու հարցը, հետո հանրաքվեի չեղարկումը եւ այս վերջի զարգացումները։ Փաստորեն շատ երկար խոսելու հարցեր։ Հա, ուրեմն փորձեմ հնարավորինս համառոտ ներկայացնել։ Ուրեմն սահմանադրական դատարանի դատավոր ու անդամ այդ մեկնաբանությունը վերին աստիճանի պրիմիտիվ մեկնաբանություններ ու հենց այն ժամանակ էլ բազմաթիվ իրավաբաններ ընդդիմացան նման պրիմիտիվ մեկնաբանությանը։ Դա անցանք։ Ըստ դրա կողմնակից էի, հա, որ դա նույնիսկ քննարկման արժանի մոտեցում չէր։ Հետո ինչ վերաբերում է վաղաժամ կենսաթոշակի մասին օրենքին, ես կրկին այդ մասին հարցազրույց եմ տվել ու այդ օրենքը իմ կարծիքով հակասահմանադրական էր, որովհետև այն խախտում էր եզակի կամ առանձին դեպք կարգավորող օրենքի արգելքի սկզբունքը, օրենսդիրը իրավունք չունի օրենքով կարգավորել այնպիսի մի հարց, որը վերաբերում է շատ խիստ որոշակի կոնկրետ մարդկանց, որովհետև օրենքի պարտադիր հատկանիշներից մեկը դրա վերացական ու ընդհանուր բնույթն է, այսինքն օրենքը մի իրավական կարգավորում է, որը պարտադիր պիտի վերաբերի բոլոր մարդկանց ու բոլոր դեպքերին։ Չի կարելի օրենքի տեսքով ընդունել վարչական ակտ, որովհետև վարչական ակտը ի տարբերություն օրենքի կոնկրետ անհատական կարգավորում, այսինքն վերաբերում է մի մարդու ու մի կոնկրետ դեպքի։ Եվ այդ օրենքը իրականում վարչական ակտ էր օրենքի տեսքով։ Դա հակասահմանադրական օրենք էր, որովհետև վերաբերում էր կոնկրետ մարդկանց։ Լավ։ Հետո ինչ եղավ։ Հետո ազգային ժողով փորձեցին, հետո որոշեցին հանրաքվեի դնել, հետո նորից վերադարձ որոշվեց հանրաքվեի դնել, ճիշտ է, եւ այդ տարբերակը, որը դրվեց հանրաքվեի, այսինքն սահմանադրական փոփոխությունների նախագծի տեքստը, ըստ որի սահմանադրական դատարանի բոլոր 7 դատավորների պաշտոնավարումը միանգամից դատարեցվում է, բովանդակությամբ վերին աստիճանի ճճացող հակասահմանադրական մոտեցում էր, հակասում էր սահմանադրական բազմաթիվ ֆունդամենտալ սկզբունքներին եւ ամենակարևորը օրինակ համաչափության ու դատավորի անկախության սկզբունքներին։ Բացի դրանից
հանրաքվեի նշանակման գործընթացը, այսինքն ձևական կողմը նույնպես հակասահմանադրական էր, որովհետև երբ որ փոփոխվում է սահմանադրության այնպիսի մի դրույթ, որը կարող է փոփոխել ազգային ժողովը, Հավանաբար գիտեք, որ 2015 թվականի սահմանադրությունը սահմանադրության փոփոխության տեսանկյունից երկու տարբերակված մոտեցում է դրսևորում։ Սահմանադրության որոշ խումբ նորմեր կարելի է փոխել միայն հանրաքվեով, որոշ կարող է փոփոխել ազգային ժողովը ձայների որակյալ մեծամասնությամբ։ Եվ այն նորմերը փոփոխելը հանրաքվեի միջոցով, որոնք ըստ էության վերապահված են ազգային ժողովի իրավասությանը, թույլատրելի է միայն այն դեպքում, երբ որ ազգային ժողովում անհրաժեշտ մեծամասնություն ձայների չի հավաքվում։ Այդ դրանից հետո այդ նորմերը կարելի է փոխել հանրաքվեով։ Իսկ իրականում ինչ տեղի ունի, իրականում շատ պրիմիտիվ ու սարի քրտի ներկայով, այսպես ասած, արհամարվեց կամ շրջանցվեց օրենքի այդ պահանջը, այսինքն ինչ, քաղաքական, սուբսիդիարական մեծամասնությունը ինքը ներկայացրել էր սահմանադրության փոփոխության նախագիծ ու ինքը կարող էր իր ձայների մեծամասնությամբ դա ընդունել։ Բայց վերջի դեպքում դեմ քվեարկեց, որ տանի դնի հանրաքվեի։ Սա օրենքի կողմից խախտում է եւ բնականաբար չէր կարող օրենսդիրը օրենքում նախատեսել այն նորմը, որ հանրաքվեի պիտի դնել միայն այն ժամանակ, երբ որ ազգային ժողովում մերժվում է այդ նախագիծը։ Դրա տակ չէր կարող օրենսդիրը նկատի ունենալ, որ երբ ների մեծամասնություն հնարավոր է հավաքել, բայց կարելի է դիտավորյալ դեմ քվեարկել ու տանել դնել հանրաքվեի։ Այդ նորմի նպատակն այն է, որ իրականում սահմանադրին ելնում էին մոտեցումից, որ խորհրդարանում չպիտի մի քաղաքական ուժ այնքան մեծամասնություն ունենա, որ կարողանա մենակ բոլոր հարցերը լուծել ու ձայների այդ որակյալ մեծամասնությունը, որը անհրաժեշտ է սահմանադրությունը փոփոխելու համար, ըստ սահմանադրի մոտեցման, հնարավոր պիտի լիներ մենակ օպոզիցիայի աջակցություն ունենալու դեպքում, որովհետև մի քաղաքական ուժ անհրաժեշտ մեծամասնություն չպիտի ունենա։ Սա է ամբողջ նպատակ, այսինքն պիտի լիներ մի իրավիճակ, որ ենթադրենք խորհրդարանական մեծամասնությունը ներկայացրել է նախագիծը, բայց իր ձայները չեն հերիքում դա ընդունելու համար ու չի կարողանում օպոզիցիայի հետ համաձայնության գալ, դրա համար էլ նախագիծը խորհրդարանում չի ընդունվում։ Այդ դրանից հետո նոր կարելի է դնել հանրաքվեի, որովհետեւ ասենք խորհրդարանն ինքը չկարողացավ այս հարցը լուծել, թող ժողովուրդը կոչի։ Լավ, հիմա բայց դա կոմիտեով անհավանվել։ Լավ, հիմա հանրաքվեն էլ չեղարկվեց հայտնի պատճառներով, հարցը նորից վերադարձավ ազգային ժողով եւ սահմանադրական փոփոխությունները տեղի ունեցան ազգային ժողովի միջոցով, ուժի մեջ մտավ, քվեարկությամբ ըստ այդմ սահմանադրական դատարանի նախագահ չէ եւ 3 դատավորներն էլ դատավոր չեն։ Դա ամիջապես ուժի մեջ մտնող բան է, այստեղ դիսկուրս կա այդ մասին տարբեր մեկնաբանություններ, ամիջապես այդ փոփոխությունները մտնում են ուժի մեջ թվարկածած հետևանքներով, թե սահմանադրական փոփոխությունները ուժի մեջ են մտնում, բայց դատավորների լիազորությունները չեն դադարում, քանի դեռ սահմանադրական դատարանի մասին օրենքում փոփոխություններ չէին կատարվել։ Այդ հարցի պատասխանելու համար ես ելի պիտի մի քիչ երկար խոսեմ, որովհետև դժվար է մի հատ հական չէ ասել, հա։ Տեսեք, նոր երբ որ ես հենց սկզբում սահմանադրության բնույթն էի նկարագրում, ասացի, որ սահմանադրության նորմերը ունեն գործողության բացարձակ առաջնություն մնացած բոլոր իրավանորմերի նկատմամբ։ Դա նշանակում է, որ սահմանադրությանը հակասող նորմերը անհավեր են։ Այսինքն, եթե ունենք սահմանադրության մի նորմ, որը կարգավորում է մի հարց, եւ ունենք մեկ այլ նորմ, մի օրենքի թե ենթահորենսդրական ակտի նորմ, որը կարգավորում է նույն հարցը, այլ կերպ Եթե ես նորմերի միջև այդ ժամանակ սահմանադրության հակասող նորմը անհավեր է։ Եվ այսինքն սահմանադրության այդ նորմը այդ կապ չի։ Թեև նորմը նույնական տեսանկյունից անհավեր է, բայց այն պիտի անհավեր ճանաչվի սահմանադրական դատարանի կողմից,
քանի դեռ հակասահմանադրական նորմը սահմանադրական պատանի կողմից անբավեր չի ճանաչել, այն շարունակում է գործել։ Էլի բարդացրիկ իրավիճակ։ Հիմա տեսեք, թեև իրավանորմերը գործում են, այսինքն իրենց իրավաբանական ուժը ներգործում է վերևից ներքև, ամենաբարձր աստիճանի վրա գտնվող ունի գործողության առաջնություն, ավելի ցածր աստիճանի վրա գտնվողի հանդեպ, ոնց որ սահմանադրություն ունի գործողության առաջնություն օրենքի հանդեպ, բայց իրավանորմերը իրականացնում են հակառակ ուղղությամբ, ներքևից վերև, այսինքն, եթե կա մի հարց կարգավորող օրենք, չի կարելի արհամարել այդ օրենք ու միանգամից դիմել սահմանադրությանը, որը նույն հարցերի կարգավորում է։ Ներողություն, սահմանադրությունն ունի բարձրագույն իրավաբանական ուժ։ Նոր քիչ առաջ դուք էլ եք դա ասում, սահմանադրության 5-րդ հոդված։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր կողմից ընտրված ազգային ժողովի միջոցով սահմանադրությունում կատարել է փոփոխություն։ Եվ դա ունի բարձրագույն իրավաբանական ուժ։ Վերջացավ։ Այո, այդպես է։ Եվ վերջացավ։ Չէ, չվերջացավ, որովհետև գոյություն ունի մի օրենք, որը թեև ակնհայտորեն հակասահմանադրական է, բայց հակասահմանադրական չի ճանաչվել։ Այդ օրենքը գործում է դեռ։ Եվ քանի որ դատարանները կաշկանդված են օրենքով, իրենք չեն կարող ուղղակի վերջնել ու արհամարել օրենքը։ Օրենքը պարտադիր է իրենց համար, անգամ եթե իրենք կարծում են, որ այդ օրենքը հակասահմանադրական է։ Հիմա այստեղ իրականում այդպիսի խնդրեմ է ծագում։ Նա չկա մի դատարան, որը այդ օրենքը պիտի կիրառի։ Եթե լիներ մի դատարան, որը այդ օրենքը պիտի կիրառեր, ինքը ուզեր չուզեր, քանի որ օրենքը ակնհայտորեն հակասահմանադրական է, բայց ինքը կաշկանդված է, այդ օրենքով չի կարող ուղղակի արհամարել, ինքը պարտադիր պիտի դիմեր սահմանադրական դատարան, որպեսզի այդ օրենքը ճանաչվեր հակասահմանադրական։ Լավ։ Հիմա չկա մեկ, որ այս օրենքը պիտի կիրառի, ու դրա համար էլ դժվար է հիմա ասել, թե լավ ակնհայտ հակասահմանադրական օրենքը ինչքանով կարող է խոչընդոտել սահմանադրության գործողությունը։ Տեսեք, երբ որ օրենքները իրավանորմերը ընդհանրապես պետք է կիրառվեն ներքևից դեպի վերև, դա իրականում իմաստ ունի միայն այն դեպքում, երբ որ օրենքի ու սահմանադրության միջև հակասություն չկա։ Եթե օրենքի ու սահմանադրության միջև հակասություն կա, պետք է դիմել այդ օրենքը հակասահմանադրական ճանաչելու համար եւ ոչ թե վերցնել ուղղակի կիրառել։ Լավ։ Չիվաշապոտ վիճակ է, որովհետեւ մենք գործ ունենք բարձրագույն դատական ակցիայի հետ, որի նկատմամբ որևէ իրավանորմ, որևէ այլ դատարան չի կիրառվում։ Լավ, Միարսել նախագահի վերաբերյալ տան, որ չստորագրեց սահմանադրական դատարանի մասին օրենքում կատարված փոփոխությունները ու լրացումները, սրան ինչպես եք վերաբերում։ Դա էլ է մի քիչ երկար խոսելու հարց, տեսեք։ Համադրության 129-րդ հոդվածի առաջին մասն ասում է, որ հանրապետության նախագահը ստորագրում է օրենքները եւ դրանք հրապարակում։ Կամ էլ, եթե չի ստորագրում, դիմում է սահմանադրական դատարան, որպեսզի դատարանը ստուգի օրենքի սահմանադրականությունը։ Հետո այդ հոդվածի երրորդ մասն ասում է, որ եթե հանրապետության նախագահը ոչինչ չի անում, որ ստորագրում է, ոչ էլ դիմում է սահմանադրական դատարան։ Ազգային ժողովի նախագահը հաստորեն ստանձնում է հանրապետության նախագահի լիազորությունները, դերը ստորագրում հրապարակում է ուժի մեջ։ Անմիջապես թե 21 օր հետո։ Սպասեք հիմա այդ հարցին էլ կգամ, բայց նախ պիտի հասկանան թե սահմանադրությունն ինչ ասում, սա շատ լավ օրինակ է ցույց տալու համար, թե ինչպես կարելի է հասկանալ սահմանադրությունը ու ինչպես չի կարելի հասկանալ։ Երբ որ սահմանադրության 125-րդ հոդվածի առաջին մասն հանրապետության նախագահը ստորագրում է օրենքը կամ այդ 21 օրյա ժամկետում դիմում է սահմանադրական դատարան, սա նշանակում է, որ հանրապետության նախագահը պետք է այս երկու տարբերակներից մեկն հանրապետության նախագահը չի կարող ուղղակի վերջնել ասել ես իմ լիազորությունը չեմ իրականացնում։ Հանրապետության նախագահի օրենք ստորագրելու կամ ցանկացած այլ լիազորություն ոչ թե նրա սուբյեկտիվ իրավունքն է, ինչպես որ մենք ստորագրական մարդիկս կենտրոնենք ունենք հավաքի մասնակցելու սուբյեկտիվ իրավունք, ուզենք կգնանք, չենք
Պետական մարմինների դեպքում չկա նման սուբյեկտիվ իրավունք է իմաստը, որ պետական մարմինը կամ նոտարանցը կուզիկանի չի ուզի չի արտում։ Դա վերին աստիճանի սխալ պատկերացում է լիազորությունը պետական մարմինի կամ պաշտոնական միաժամանակ նշանակում է արտականություն։ Եթե արկային է լիազորություններ իրականացնելու բոլոր նախապայմանները, այդ պաշտոնական հատը չի կարող ասել, հավերժությունները գնում են քնելու։ Ինքը արտավոր է իրականացնել, որովհետև մենք իրան պահում ենք քեզ դրան, դեպի դրան, այդ աշխատանքն անի։ Չէ՞ դե մարդը չի ասում հավերժություն եմ գնում եմ տուն քնելու, երբ որ պետք է լինում գիշերն էլ է ստորագրում։ Եթե հանրապետության նախագահը օրենքի սահմանադրականության հարցում որևէ խնդիր չի տեսնում, ինքը պարտավոր է ստորագրել դա։ Ինքը չի կարող ասել ես համարում եմ սահմանադրական, ամեն ինչ նորմալ է, բայց չեմ ստորագրել։ Դա կլինի սեփական լիազորությունների չարաշահում։ Իսկ եթե չի ստորագրում օրենքը, դա նշանակում է, որ ինքը այդ օրենքի հետ խնդրեմ է տեսնում, թե ինչի չէ ստորագրում։ Եթե այդ օրենքը հակասահմանադրական ես համարում, ուրեմն դու պիտի դիմես սահմանադրական դատարան։ Իսկ ինչու չես դիմում սահմանադրական դատարան, եթե օրենքը չես ստորագրում, որովհետև դրա հետ խնդրեմ կա ըստ քեզ։ Որն է պատճառաբանությունը։ Սա սեփական լիազորությունների չարաշահման տիպիկ օրինակ է։ Եվ վկայակոչել 129-րդ հոդվածի 3-րդ մաս այն իմաստով, որ եթե նախագահը չի անում, ուրեմն ազգային ժողովի նախագահն է անում ու դրանից հետևություն անել, թե նախագահը երբ ուզի ստորագրի, երբ չուզի չի ստորագրի, սահմանադրության վերին սխալ անցկալում է։ Արդեն այս հարցից դուրս ասեմ, որ սահմանադրության 129-րդ հոդվածի 3-րդ մասը, որը թույլ է տալիս օրենքը ստորագրել ազգային ժողովի նախագահին, սխալ նորմ է, չի կարելի նման նորմ նախատեսել, որովհետև անգամ եթե հանրապետության նախագահը ինչպես հիմա դիտավորյալ չարաշահում իր լիազորությունն ու դիտավորյալ անգործություն է պետքորում, դրանով նա խախտում է ազգային ժողովի օրենսդրական իրավունքը, նա խոչընդոտում է, որ ազգային ժողովի օրենքը մտնի ուժի մեջ։ Այդ պարագայում ոչ թե պիտի ունենանք 129-ի 3-րդ մասի նման նորմ, որ այդ դեպքում ազգային ժողովի նախագահը դառնում է հանրապետության նախագահ օրենք է ստորագրում, այլ նման իրավիճակներում արդեն ազգային ժողովն ինքը պիտի գնա սահմանադրական դատարան ընդդեմ նախագահի ու ստիպի դատարանի միջոցով, որ նախագահը ստորագրի օրենքը։ Բայց չի կարելի նախագահի լիազորությունը վերցնել ազգային ժողովին, ասել ուրեմն դու ստորագրի, դու հրապարակի։ Տպավորություն է ստեղծվում, որ պետք է մաքրել այս ամեն ինչը, նոր մաքուր էջից, նոր սահմանադրություն գրել եւ ունենալ, հա? Չէ՞։ Ինչ ուզում եք գրեք, եթե մարդիկ չեն հասկանում սահմանադրությունը, ինչ ուզում եք գրեք, նույն վիճակն եք ունենալու։ Ինձ սրտի սահմանադրության ժամանակ, նույն վիճակն է 2005-ի ժամանակ, նույն վիճակն է 2015-ի ժամանակ, նույն աննախիտար վիճակն է ուզում եք 2021-ին, ուզում եք ամեն տարի մի նոր սահմանադրություն ընդունեք։ Դուք էլի նույն նույն պատրաստ տաշտակի առաջ, որովհետև սահմանադրությունը չեք հասկանում։ Բա ինչ անենք։ Ձեզ լավ իրավաբանական կրթություն է պետք։ Դու ձեզ պետք է լավ իրավաբաններ, որ սահմանադրությունը կարողանան ճիշտ մեկնաբանել։ Բարդ բան է։ Լավ, շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ, հուսով եմ կարողացա որոշ շահով օգնել։ Այո, իհարկե։ Չհաշված մեր հիասթափությունը, թե ինչ վիճակում ենք։ Այդպես է։ Ու դրան գումարվում է նաև ապարտելակեր, որ մարդկանց, որոնք պիտի հիմնովին փոխեն։ Մարդկանց վերաբերմունքը տվական երկրի պետքերի նկատմամբ այնքան բացական ու մերժողական է, որ դա երկրորդ լուրջ խնդիրն է։ Մարդկանց պիտի այդ կերի այդքան։ Իմ տեղավորության ջուր միջին վիճակագրական իր երկրի օրենքների անտանելի բեռ են վիրուսային, որ ինքը մեծ հաճույքով կազատվեր։ Օրենքները ներվայնապետում արդեն Հայաստանում։ Արի լավ է մարդուն վիրավորես հայես, կան իրեն ասես ստոպ չես կարող անել, սա իրավունք չունես, որովհետև օրենք արգելում է։ Այդ պահից դու դառնաս իրար ողերին թշնամի։ Ու այն ինչ ուզում ես ասա մարդուն, հանդարտ օրենքի անուն չտաս։
Այս պատկերացումով արական պետությունը բացառվում է, մոռացեք դուք դա։ Քանի դեռ մարդը չի օրենքը եթե գործում իր համար արդադիր է անկախ իր պատկերացումից օրենքի արդար կամանաշտար լինելու մասին, լավ կամ վատ լինելու մասին, ու ինքը խելոք անի, մոռացեք դուք լավատիրը, պատկերացրեք եթե 3 միլիոն մարդ կարողանա որոշել օրենքը որ պահին գործի իր համար, կամ ընդհանրապես գործի թե չէ, որովհետև ինքն է որոշում, այս օրենքը ճիշտ է թե սխալ, ինչ կլինի այդ պետության մեջ, կլինի այն ինչի մարտա։ Ու դրա համար էլ ոչ մի 30 տարի է, որ հեռարış չի լինում այդ երկրը։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Սա EDTV հարցազրույցներ, ես զրուցում էի իրավագիտության դոկտոր Գոռ Հովհաննիսյանի հետ, հետևեք մեզ Անդելիեմ կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին, լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։